90-ականներին Արթուր Միրզոյանը Երևանի քաղաքապետարանի հետ կնքել է վարձակալության պայմանագիր։ Ժամանակը լրանալուն պես երկարաձգել այն։ 2011-ին հերթական թարմացումը ձախողվեց, բայց Արթուրը մինչև հիմա օգտագործում է տարածքը և կատարում բոլոր վճարումները։ Այս պատը, այս պատն է։ Դուք մասնակցել եք, ճիշտ է, այս դատական գործընթացին։ Կասեցվել է համադրման պատճառով։ Քաղաքապետարանը հաճապագրի իրանց մեր տարածքը հանի։ Եթե արկա չեն որևէ խոչընդոտներ, վարձակալության պայմանագրի գործողության ժամկետը երկարաձգվում է։ Մեզ դատական պրոցեսներին լավ չեն պատրաստվել։ Թվականից գործադիր կոմիտեի որոշումով Մալացիայի շրջանը հող հատկացրին 4 մետր լայնությամբ 3.5 մետր խորությամբ այս հողակտորը, որի վրա մենք շինությունը կառուցել ենք, կրպակաշարը, որ հիմա կա, ներկայումս ծայրից ծայր ամայ տարածք էր, աղբանոց էր մի խոսքով։ Որոշեցին 10 կրպակ կառուցել, սարքել, հատկացրին հողերը, հողը մեզ հանձնել են վարձակալությամբ։ Ամեն տարի գումարները վճարել ենք, հա, պարտ պահանջ չի եղել, մուծումները ժամանակին կատարվել է։ 2005 թվին քաղաքապետի որոշմամբ ապօրինի շինությունները սեփականացրել են, որոշում դուրս եկա, որ սեփականացնեն։ Մենք էլ դիմել ենք քաղաքապետարան, 2005 թվին մեր շինությունը սեփականացվել է, հողը տրվել է վարձակալությամբ 5 տարով։ 1 ամիս, 2 ամիս հետո բարձրավոլտ էլեկտրոցանցերն են սեփականացրել իրենց հողը տարածքը, որը գտնվում է մեր հարևանությամբ։ 2011 թվականին Արթուր Միրզոյանը վարձակալության պայմանագիրը երկարաձգելու համար անցնում է բոլոր օրինական փուլերով և կադաստրի կոմիտեի մերժումից հետո միայն պարզում, որ հողատարածքի մի մասը 13 քառակուսի մետրը պատկանում է բարձրավոլտ էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությանը։ Քաղաքապետարան դիմել եմ, մի խոսքով ասում եմ, որ համադրվում է, ելնելով վերագրալից և հաշվի առնելով այն հանգամանքը, որ շինությունը գտնվում է ընդհանուր օգտագործման տարածքում, ձեր կողմից բարձրացված հարցը ներկայումս հնարավոր չէ կարգավորել։ Անիմաստ պատասխան։ Դիմեցի քաղաքապետարանը ամյանի հետ հանդիպելու համար, այնտեղ քաղաքաշինության վարչության պետի հետ հանդիպման, ինքը ասեց, որ հիմա չեն կարող երկարացնենք, գնացեք տենց աշխատեք, ասում ձեզ խանգարող հիմա չկա։ Ասի, բայց եթե ես ցանկանում եմ վաճառել կամ մի բան անել, ասում չես կարա, բայց ես շինությունները սարքել եմ, սեփականության վկայական տվել են, կադաստրից եկել են, չափագրումները արել են, տեսել են, այդ շինությունը կա, նոր դրանից հետո էլեկտրոցանցի տարածքն են չափագրել, որպեսզի սեփականացնեն, ու այս տարածքը իրանք չեն նախատեսել էլի, որ մենք այս տարածքը, ասենք, ես բան եմ արել, իրանց հետ պայմանավորվել եմ, իրանց համար ընդպարիսպ եմ սարքել, այս 13 քառակուսի մետր իրանք թողել են, ես մտել եմ շինություն եմ արել, բայց մի էլեկտրոցանցը իրանց գծագրի մեջ ոչ թե այսքան մասն է, այլ ամբողջ մեր կրպակաշարենը, մենակ իմ է չէ, ասենք այս կողքի վուլկանիզացիան են, մյուս պերաշկի անոցը, բանը։ Ձեր կրպակը սա է, այո, ես իմ կրպակն, ահա, տեսեք սա։ Այս կողքի կրպակներն են, ես ամեն մեկից։ Այսքան բոլորին նույն չափով, նույն մակերեսով տրամադրվել է, դուք ուղղակի այսքան հատվածը ավելացրել եք, որը պայմանավորվածության արդյունքում ա եղել հենց այս հարևան։ Ես իրանց համար մեծ պատ եմ կառուցել, ընդ հետևից չհեղի։ Իսկ դա որևէ կերպ ամրագրվել է, ասենք փաստաթուղթ ծրագրվել է, ուղղակի բանավոր պայմանավորվել եք։ Ամեն Համի դուք տեսակ, այս պատը, այս պատն է, այս ենց,
Հիմա այս անկյունը, որ ձեզ ցույց տվեցի, այս անկյունը գիծն է, այնտեղ որ ասի իրանց Փարիզը դրսում։ Ես հիմա պահանջել եմ իրանցից, թազա իրանց գլխավոր հատակագից տան, գան չափագրեն քաղաքապետարանին։ Քաղաքապետարանը գա չափագրի իրանց մեր տարածքը հանի, իրանց գծագրից, համ սեփականության վկայականից, համ գլխավոր հատակագծից։ Առանձնացնի մեր տարածքը մնա մեզ, իրանցը մնա իրանց։ Էլեկտրոցանցի փակ բաժնետիրական ընկերությունը դիմեց ինձ այս հողակտորի համար 13.40 մետրի համար վարձակալություն, որպես վարձակալություն։ Այսինքն դուք վարձակալ եք իրենցից այս տարածքը։ Վարձակալ ենք իրանցից։ Դուք համաձայն չեղաք։ Տարեկան 20,000 դրամով գումարը չնչիներ, հարցը գումարի մեջ չէր։ Իսկ ինչի՞ ուզեցիք։ Որտե՞ղ ցա իմ սեփականությունն է, չէ՞ պետք է ես իմ սեփականության համար էլեկտրոցանցի վճարումներ կատարեմ։ Քաղաքապետարան ես վճարումներ կատարում եմ, ասենք բանը։ Դուք էլի ես ամբողջ տարածքի համար վճարում եք կատարում։ Այո, ամբողջ տարածքի համար ես։ Իսկ այդ 2011-ից հետո էլ եք շարունակում կատարել վճարումները։ Չէ, այսօր։ Արթուր, հետաքրքիր է, երբ իրենք առաջարկեցին ձեզ վարձակալություն, դուք չհամաձայնեցիք, ինչ եղավ դրանից հետո։ Դրանից հետո իրանք տվեցին դատարան։ Ահա։ Ինչ այդ դատարանը ժամանակվա ապրանի դատարաններ կարելի ասել։ Որոշեց քանդել այս հողակտորը։ Իրանք միայն այս 13-ը։ Մենակ էս 13.40 մետրը։ Այս խոսքը սրա մասին է։ 12 թվականին։ Բայց ինչպես է ստացել, որ մինչև հիմա կանգուն է այս հատվածը։ Նրանք ուշացրին, մենք տվենք վարչական դատարան, նրանք ուշացրեցին այդ կատարողականը չդիմեցին հարկադիր։ Մի տարին անցավ, մի տարի ժամկետով են տվել։ Նրանք մի տարին անցկացրին, ուշացրեցին, հետո դիմել էին հարկադիր, որ գային քանդեին, արդեն նրանք հարկադիրը մերժել էր իրենց։ Ու մի սենց աբսուրդ վիճակ է, ոչ նրանք կարան ոչ էլեկտրոցանցը կարա դիմի դատարան նորից քանդելու համար, ոչ է ինձ տալիս են սեփականության վկայական տնօրենը մեր։ Արտուր ջան, մեր կողմից ուսումնասիրվել են մեզ տրամադրված փաստաթղթերը, եւ բացի մեզ տրամադրված փաստաթղթերից մենք ուսումնասիրել ենք նաեւ վճիռը։ Դատարանը կայացրել է վճիռ ի վնաս Արթուրի եւ հոգուտ բարձրավոլտ էլեկտրական ցանցեր ՓԲ-ի եւ պարտավորեցրել է Արթուրին 30-օրյա ժամկետում ինքնակամ քանդել այն հատվածը, շինության ոչ ամբողջ շինությունը բնականաբար, շինության այն հատվածը, այո, որը գտնվում է ընկերությանը պատկանող հողամասի վրա։ Ինքնակամ վճիռը չի կատարվել։ Ասեմ նաև, որ վճիռը դեռևս դեռ քանի օրինական ուժի մեջ մտած չի եղել, Արթուրին, Արթուրենց կողմը ներկայացրել է վերաքնիչ բողոք, հետևաբար նաև հասկանալի է, որ դուք համաձայն չեք եղել վճիռի բովանդակության հետ եւ դատական գործընթացի արդյունքի հետ, սակայն վերաքնիչ բողոքը վերադարձվել է, որովհետեւ ներկայացված է եղել որոշակի թերություններով, հնարավորություն է տրվել կրկին ներկայացնելու թերությունները շտկած, սակայն այնտեղ ժամկետի հետ կապված խնդիր է առաջացել եւ կրկին վերադարձվել է, իսկ երկրորդ անգամ վերադարձվելուց հետո այլևս հնարավորություն չկա կրկին վերաքնիչ բողոք ներկայացնելու։ Իհարկե, այս երկրորդ անգամ վերադարձնելու որոշումը վերաքնիչ դատարանի բողոքարկվել է ձեր կողմից վճռաբեկ դատարան, սակայն վճռաբեկ դատարանը եւս վարույթ չի ընդունել եւ ետ է վերադարձել, այսինքն ցավոք այս վճիռը մտել է օրինական ուժի մեջ։ Սա օրինական ուժի մեջ մտած վճիռ է։ Դուք մասնակցել եք, ճիշտ է, այս դատական գործընթացին, որը որ սկսվել է 2011 թվականին, վճռից որպես այդպեսին միգուցե առարկություն եղել է, բնականաբար չենք մասնակցել, մենք չենք, ես այդ պատճառով չեմ պնդում, ինչի վերաբերյալ է եղել առարկություն, ինչի վերաբերյալ չի եղել։ Քանի որ դուք համաձայն չեք այս չափագրման տվյալների հետ,
լավ տարբերակ կլիներ, եթե դուք հենց այս գործընթացի ընթացքում բացի նրանից, որ առարկեիք եւ ձեր անհամաձայնությունը հայտնեիք, այլ նաեւ հաշվի առնելով, որ տվյալ հարցերը իրենք մասնագիտական գիտելիքներ պահանջող հարցեր են, միջնորդեիք, որպեսզի կատարվի փորձաքննություն։ 11 թվին էլի քաղաքապետարանը ինձ որոշում ա դարձել։ Այո, ես ծանոթ եմ, տեսեք, քաղաքապետարանը ինչ որոշում է սա։ Որ երկարացնել պայմանագիրը, հասցեալ։ Այո, 2011 թվականին դեռևս, երբ չէր ավարտվել դատական գործընթացը, նախքան դատական գործընթացի ավարտվելը եւ նախքան վճռի կայացումը, ձեզ քաղաքապետանը տվել է նմանատիպ որոշում եւ նույնիսկ ձեզ հետ կնքել է համաձայնագիր, որը որ նոտարական կարգով վավերացվել է։ Սակայն սա տեղի է ունեցել, կրկնում եմ, մինչեւ դատարանի կողմից վճռի կայացումը։ Այստեղ փաստաթղթերի մեջ կար նաեւ մի գրություն, որով մյուս կողմը դիմել է քաղաքապետարանին, տեղեկացրել է, որ կա դատական գործընթաց եւ խնդրել է չերկարացնել, այո, եւ խնդրել է չերկարացնել վարձակալության ժամկետը նախքան դատարանի կողմից վճռի կայացումը։ Ժամկետի երկարացման մասով ուսումնասիրվում է թե Երևան քաղաքի գլխավոր հատակագիծը, թե տվյալ տարածքում առկա քաղաքաշինական կառուցապատման ծրագրերը նախատեսվող եւ ներկա, եթե առկա չեն որևէ խոչընդոտներ, տվյալ պահին քաղաքաշինական ծրագիր չկա կամ բարեկարգման կանաչապատման աշխատանքային ծրագրերով մոտակայում չի նախատեսվում տվյալ հատվածը բարեկարգել կամ կանաչապատել, վարձակալության պայմանագրի գործողության ժամկետը երկարաձգվում է։ Հողատարածքի վարձակալության պայմանագիրը կարող է լուծվել դրա գործողության ժամկետը լրանալու հիմքով, վարձակալության պայմանագրի կողմերի փոխադարձ համաձայնությամբ, ինչպես նաև վարձակալության պայմանագրով եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված հիմքերի առկայության դեպքում։ Քաղաքապետանը, այո, իր իրավասության ներքո է գտնվում վարձակալությամբ տրամադրված հողամասի վարձակալության իրավունքի ժամկետը լրանալուն պես համաձայնագրով այն երկարացնել, այստեղ իրենք իրավաչափ են գործել, ոչ մի խնդիր չկա, բայց այնուհետև երբ իրենք տեղեկացել են նաև որ կա դատական գործընթաց եւ այլն, տեսեք, արդեն մինչեւ 2015 թվականն է երկարաձգված եղել, այստեղ երկու խնդիր է առաջացել, նախ կադաստրը չի գրանցել այդ համաձայնագիրը, որովհետեւ կադաստրը երբևէ բացառվում է որևէ պարագայում, քանի դեռ տվյալ համադրման հարցը լուծված չէ, կադաստրը չի անի պետական գրանցում, դա միանշանակ։ Հիմա, անգամ եթե քաղաքապետարանը այս պահին չմերժի, իհարկե չի անի այդպիսի բան, իրավունք չունի, սակայն անգամ եթե ենթադրենք, որ որոշում կայացնեն երկարացնել այս պահից սկսած էլի ձեր վարձակալության պայմանագրի ժամկետը եւ ձեզ հետ կնքվի համաձայնագիր, միևնույն է, կադաստրը չի գրանցելու։ Պետական գրանցումը կասեցվել է 2017 թվականին, ոչ միայն վարձակալության, իհարկե պետական գրանցումը ներկայացվել է պետական գրանցման, որը կասեցվել է համադրման պատճառով։ Իրավունքի պետական գրանցում իրականացնող մարմինը կասեցնում է իրավունքի պետական գրանցման վարույթը, եթե
Դիմումի հետ չեն ներկայացվել պետական գրանցման որոշում կայացնելու համար անդրաժեշտ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ կամ սույն օրենքով նախատեսված փաստաթղթերը կամ տեղեկատվությունը։ Ներկայացված իրավահավաստող փաստաթղթերով հնարավոր չէ հստակ ճշտել գրանցման ենթակա իրավունքը, իրավատիրոջ ինքնությունը կամ իրավունքի գրանցման օբյեկտ հանդիսացող անշարժ գույքի միավորը, վճարված չէ համապատասխան ծառայությունների մատուցման գումարը, ներկայացված փաստաթղթերը կազմված են նման տեսակի փաստաթղթի համար Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված պարտադիր պահանջների, այդ թվում սահմանված ձևի կամ սույն օրենքի պահանջների խախտմամբ, Արկա է փաստաթղթերով չհիմնավորված անհամապատասխանություն ներկայացված փաստաթղթերում կամ ներկայացված եւ գրանցման մատյանում կամ գույքագրման փաստաթղթերում գրանցված չլինելու դեպքում արկա տվյալների միջև բացառությամբ տեխնիկական սխալի հետևանքով առաջացած դեպքերի իրավասում արմնի որոշմամբ կասեցված է ներկայացված փաստաթղթերի կամ դրանց տվյալ իրավունքին վերաբերող մասերի գործողությունը ներկայացվել է դատական ակտ, որով կասեցված է պետական գրանցման վարույթը, արկա են օրենքով սահմանված այլ հիմքեր։ Շատ քաղաքացիներ ժամանակին սխալ չափումների հատակագծերում, քարտեզներում տեղ գտած սխալների պատճառով տուժում են, շատ բազմաթիվ են այդպիսի քաղաքացիները մեր երկրում։ Կատի ունենալով, որ համադրման դեպքեր լինում են քարտեզի հետ կապված անճշտությունների կամ տեղում եւ քարտեզի հետ կապված անճշտությունների հետ կապված էլեկտրոնային քարտեզի, այս պահին օրենսդրական նախաձեռնությամբ իրավական ակտի նախագիծը շրջանառության մեջ դրված, որով որոշ չափով կամ մեծամասամբ վերացվեն այդ խնդիրները։ Տվյալ դեպքում քաղաքացին կարող է դիմել վերադասության կարգով կոմիտե, որի դեպքում կուսումնասիրվի տվյալ հարցը եւ իրան գրավոր պատասխանենք։ Վերջի տարիներին ես դիմել եմ քաղաքապետարան հողի վարձակալության համար, որը նրանք տարբեր պատճառներով, տարբեր ձևերով իրարից անկախ մերժումներ ա եղել, որոնցից ես եզրակացնում, որ իրանք կոնկրետ չգիտեն ինչի մասին ա խոսքը գնում, որտեվ նույն հարցով տարբեր պատասխաններ ա գալի։ Հողամասի վրա կառուցված շենքերի, շինությունների եւ այլ անշարժ գույքի սեփականության իրավունքը ձեռք է բերում հողամասի սեփականատերը։ 2011 թվականին դուք արդեն տեղյակ եք եղել, դուք իմացել եք նրա մասին, որ կատարվել է իրենց իրավունքի պետական գրանցում ըստ ձեզ սխալներ պարունակող գլխավոր հատակագծի հիման վրա։ Այդ ժամանակ որքան ժամ կետ կար դիմելու համար։ Իմանալու պահից երկամսյա ժամկետ կա, որպեսզի շահագրգիռ անձը կարողանա տվյալ վարչական ակտը, իսկ այս դեպքում սեփականության իրավունքի գրանցումը, վիճարկել վարչական դատարան։ Ես ուզում եմ նշել, որ 2011 թվականին, երբ ընկերությունը դիմել է դատարան, ձեր ներկայացուցիչը, Արթուրի ներկայացուցիչը միջնորդություն է ներկայացրել, ասելով, որ պետք է կարճվի գործը, որովհետև այն պետք է քննվի վարչական դատարանում։ Դիմել եք վարչական դատարան։ Բայց տվյալ ընդհանրապես դատանը մերժել է այդ միջնորդությունը եւ շարունակել է գործը քննել։ Ես ուզում եմ ձեզ հարցնել, բացի այս գործընթացից, որը որ ընթացել է եւ վճիր կա եւ այլն, զուգահեռ դուք միգուցե դիմել եք նաեւ վարչական դատարան, թե ոչ։ Մենք էլ դատից հետո ենք դատից հետո դատարանը հա որոշումից հետո դիմել ենք վարչական դատարան։ Վարույթ վերցրել են Արտուր, չգիտեմ ինչ անել։ Լավ։ Եվ էլի եղել է ոչ ձեր օկտին։ Հա, բանը։ Չեք եւ հետո չեք բողոքարկել դա։ Էլի, այսինքն վարչական դատարանի վճիռնել է մտել օրինական ուժի մեջ։ Երևի էլի, որտեվ չեմ բողոքարկել, որտեվ տեսել եմ իմաց չունի բողոքարկել։ Հասկանալի է, բայց վճիռ կայացվել է։ Վճիռը որ ասենք թողնում նույնն է, հա։
Շատ լավ, որովհետև մեզ փոխանցված փաստաթղթերում հղումներ կային, այո, այս ընդհանուր գավաստան դատարանում քննված գործի վերաբերյալ, իսկ վարչական դատարանի մասով չկար որևէ հղում, այդ պատճառով մենք ծանոթ չենք, բայց ամեն դեպքում առավել եւս տեսեք, եթե դուք դիմել եք վարչական դատարան, եւ վարչական դատարանը եւս կայացրել է այնպիսի վճիռ, որով հաստատվել է, որ հա, տվյալ այս 2010 թվականի չափագրման տվյալները ճիշտ են, փաստորեն ենթադրում են, որ հաստատվել է, որ գրանցումը, որը որ եղել է 2005 թվականին ընկերության անունով, ճիշտ է, ստացվում է, որ դուք այս պահին ունեք արդեն երկու վճիռ, այո, օրինական ուժի մեջ մտած, երկու օրինական ուժի մեջ մտած վճիռ, որոնք հաստատել են մյուս կողմի իրավացիությունը։ Հաստաբանի զրույցից հետո ինձ պարզ դարձա, որ ես դատական պրոցեսներին լավ չեմ պատրաստվել, որոշ բաներ, որ կարելի էր բողոքարկել, չեմ արել, և այդպիսով նախաձեռնություն տվել եմ էլեկտրոցանցի ձեռքը, որի պատճառով եկել հասել եմ այս դրությանը։ Լուծումների մասով խնդրի, դատական ճանապարհն է մի ճանապարհը, որը իմ կարծիքով գրեթե բոլոր միջոցները արդեն սպառված են, ինչի, որովհետև տեսեք, կա օրինական ուժի մեջ մտած վճիռ, որը այլևս բողոքարկման ենթակա չէ, ցավոք ոչ ձեր օգտին, և ինչպես դուք նշեցիք, կա նաև վարչական դատարանի վճիռ, որը եւս ձեր օգտին չէ, այսինքն դատական ճանապարհը, որքանով որ հնարավոր է, դուք փորձել եք ձեր իրավունքները պաշտպանել, բայց ցավոք չի ստացվել եւ վճիռները եղել են հոգուտ մյուս կողմի։ Երբ որ դատական ճանապարհով լուծում չի ստացվում, մնում է փոխադարձ համաձայնությամբ իրար հետ բանակցելու եւ համաձայնության գալու ճանապարհը։ Տեսեք, ըստ էության ես կարծում եմ, որ այս դեպքում բարձրավոր էլեկտրացանցեր ՓԲ-ն եւս պետք է որ իմ կարծիքով շահագրգռված լինի փոխադարձ համաձայնությամբ խնդիրը լուծելու։ Ինչու? Որովհետեւ ինչպես արդեն հաղորդման ընթացքում նշվեց, իրենք ճիշտ է, իրենց օգտին կա վճիռ, որով դուք պարտավոր եք այդ կառույցի այդ հատվածը քանդել, բայց քանի որ այնտեղ ժամկետների խնդիր է առաջացել, հնարավոր չէ հարկադիր կատարմամբ վճիռը կատարել այս պահին, և դուք էլ բնականաբար ինքնակամ դա չեք քանդելու, հետևաբար ստեղծվել է այսպես ասացի փակուղային իրավիճակ, երբ իրենք պնդում են, որ իրենց հողամասի վրա է կառուցված, բայց նաև չեն կարողանում ձեզ պարտավորեցնել, որ դուք քանդեք։ Հետևաբար այս տեսանկյունից, եթե իրենք ուզում են, որ հանգուցալուծում ունենա խնդիր, որովհետև իրենք ամեն դեպքում այս վճիռը հնարավոր չի այլևս հարկադիր կատարման ենթարկել, տվյալ այս պահին գործող օրենսդրության համաձայն։ Իրենք իհարկե կարող են փորձել, իրենք նույն առարկայի վերաբերյալ ձեր դեմ կրկին չեն կարող հայց ներկայացնել դատարան։ Այո, իրենք միգուցե կարող են որոշակի, չգիտեմ, այլ պահանջներով մտնել, դիմել դատարան եւ այլն, բայց կարծում եմ այսօր ոչ մեկ չի ցանկանում, ոչ մեկին ձեռնտու չի գնալ դատարան, որովհետեւ գիտեք, երկարատև եւ ռեսուրսներ պահանջող դա գործընթաց է։ Բայց իհարկե այստեղ Արտուրն էլ փաստորեն կշահի այն դեպքում, որովհետեւ եթե կրկին որևէ դատական process սկսվի, Արտուրը կարող է իր բոլոր բաց թողումները հաշվի առնել եւ մի քիչ ավելի զինված մտնել դատական։ Այո, այդ դա էլ կա իհարկե, ցանկացած իրավիճակ ունի երկու կողմ, այդ տեսանկյունից այո, միգուցե դա կլինի նաեւ ձեզ համար որևէ հնարավորություն, որովհետեւ ձեր կողմից ինչ-որ դատական գործընթաց սկսելը այս գոյություն ունեցող
արդեն օրինական ուժի մեջ մտած վճիռների եւ հաստատված փաստերի տեսանկյունից եթե նայենք, դա շատ դժվար է եւ շատ քիչ շանսեր կան։ Դրա համար հաշվի առնելով, որ իմ կարծիքով իրենք եւս պետք է շահագրգռված լինեն, որպեսզի փոխադարձ համաձայնությամբ լուծվի, միգուցե դուք փորձեք եւս մեկ անգամ իրենց դիմել։ Ես կարծում եմ իրենք էլ պետք է որ շահագրգռված լինեն, եթե իրենք վստահ են, որ իրենք ճիշտ են եւ որևէ խնդիր չկա, միգուցե դուք կարող եք համատեղ ուժերով դիմել որևէ մասնավոր չափագրող ընկերություն կամ նույն կադաստր, որպեսզի գան նորից չափագրում անեն եւ հաստատվի դուք էլ համաձայն լինեք այդ չափագրման արդյունքների հետ, իրենք էլ համաձայն լինեն եւ արդեն դրանից ելնելով դուք իրենց հետ ինչ որ փոխ համաձայնության գաք։ Իրենք ցես ներողություն, իրենք ցես ես վճիռից տեսա, որ իրենք ցես բանավոր կերպով առաջարկել են, որ այդ հատվածի մասով դուք իրենց հետ կնքեք վարձակալության պայմանագիր։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ եք դուք դա մերժել, իր պայմանները միգուցե լավը չէին իրենց առաջարկած, թե դուք համարում եք, տեսեք, դուք միևնույնն է պիտի վարձակալեք այդ տարածքը, կլինի քաղաքապետարանից, կլինի մասնավոր ընկերությունից, միգուցե այդ ուղությամբ սկսեք աշխատել, որ երկարատև ժամկետով եւ ձեզ համար ձեռնտու պայմաններով վարձակալության պայմանագիր կնքվի, կամ միգուցե վաճառեն, չգիտեմ, ուզում եմ հասկանալ իրենց առաջարկը ինչ, միգուցե շատ ոչ բարենպաստ պայմաններ է եղել։ Իրանք առաջարկեցին ինձ տարեկան 20,000, դա մեծ գումար չէ, ինձ հարմարել է, ճիշտ է ասում։ Այո։ Որտեղ մտածեցի իմ սեփականությունն է, եթե ես իրանց այդ պայմանավորվեմ այդ արենդա տալու համար, ոնց ասենք գումարը, նշանակում համաձայնեմ, որ եթե իրանց տարածքն է։ Հասկանալի է, բայց մի բան ձեզ ասեմ, տեսեք, միևնույնն է հողատարածքը ձերը չէ։ Միևնույնն է, ես լիովին համաձայն կլինեի ձեր դիրքորոշման հետ, եթե բացի դրանից, որ չլիներ դատարանի վճիռները, օրինական ուժի մեջ մտած, այլ նաև եթե դուք սեփականության իրավունքով տիրապետեիք այդ հողամասին, բայց դուք այս պահին դրան տիրապետում եք վարձակալության իրավունքով, եւ ես կարող եմ ասել, որ ընդհանուր քաղաքականությունը այս պահին այնպիսին է, որ համայնքային հողերը շատ հազվադեպ են օտարվում, այսպես ցեզ ասեմ, այսպես ձևակերպեմ, այսինքն իրենք կարան վաճառեն այդ հողամասը, թե չէ, ասենք, թե ովքեր վաճառեն, իրենք իրենց մասը, իրենք իրենց սեփականության իրավունքով պատկանող մասը կարող են վաճառել, իհարկե դրանից առաջ անպայման, երբ որ դուք կգաք որևէ փոխհամաձայնության, պիտի ուղում կատարվի եւ գխորհրդակագծերում եւ կադաստրային քարտեզներում, որպեսզի երբ որ օրինակ ձեզ վաճառեն իրանք այդ հատվածը, կադաստրը ձեր իրավունքը գրանցի, որովհետեւ քանի դեռ համադրման խնդիրը լուծված չէ, դա իրենց համար էլ է խնդիր, որովհետեւ եթե իրանք հանկարծ ուզեն հիմա օրինակ դա ինչ որ երրորդ տանձի վաճառել կամ ինչ որ գործողություն անել, կադաստրը չի գրանցի իրենց իրավունքը։ Այսինքն այդ առումով եւս իրենք շատ շահագրգռ, իրենք ոչ պակաս իմ կարծիքով քան դուք շահագրգռված են, որպեսզի այս խնդիրը լուծվի, հաշվի առնելով, որ կան օրինական ուժի մեջ մտած վճիռներ, որոնք բոլորը ձեր օգտին չեն, իրենց օգտին են, եթե իրենք ձեզ առաջարկում են ընդհանուր առմամբ ձեզ համար ընդունելի պայմաններ, ես ձեզ առաջարկում եմ, որ դուք գոնե մտածեք դրանց շուրջ։ Եթե մեր հարևան մեծը ինչ որ հարմար առաջարկ անի կոմպրոմիսային, ես պատրաստ եմ գնալ կոմպրոմիսի եւ իր հետ քննարկել այդ հարցերը եւ գալ մի եզրակացության։